Բարի օր ժողովուրդ ջան։ Ոնց եք, լավ եք դուք։ Ես լավ եմ, մենք լավ ենք։ Ուրեմն մտանք խանութ, ինձ յոգայի գորգ եմ առել, յոգայի ինչ էինք ասում, պաշտոտ ինչ էինք ասում, որ դպրոցում էլ կար, թռնում էինք սրանց վրա, ինչ էր անունը։ Էդի դրանից չի, այն որ թռնում էր վրեն, էդի մատ էր կոչվում։ Մատ, հա, մատ։ Հա, բայց էդի մատ չի, բարակ բան է, Էս, հա, մատը ավելի հաստ էր։ Հա, հիմա էս էլ է մատ, բայց գրած է Աշոտ, յոգա մատ։ Հա, նրանք էլ են մատ, ամեն դեպքում։ Թռնելու մատ չի։ Ամեն դեպքում հիմա էս էլ է մատ, ուղղակի փոքր է։ Հա, թռնելու դե չէ, նրա տակ փափուկ էր շատ։ Ասեք, բացենք մի հատ էս։ Մի հատ ունեի, իհարկե օգտագործում էի, նա արդեն այն երևի Աշոտին կտա։ Էս իմ համար մի հատ աղջկական գույն եմ առել։ Մատի աղջկական ու տղայականը, որ նա չէ։ Այս, ահա դիմել երկար է։ 1.70 է երկարությունը։ Հա, նրանից էս երկար է, լավ է։ Ինձանից բոյով է այս կարճ ասած։ Այսպես երկու կողմանի։ Շատ հավես է սրա վրա մարզվելը։ Այս վերև կբարձրացնեմ։ Վարդագույնը վերցրի, մի երկու գույն էլ կային, բայց ասեցի ես վերցնեմ այս անգամ տարբերվող գույն։ 173-ը 58-ի վրա չափսերը։ 0.6 սանտիմետր էլ հաստությունը։ Էդ եմ վերցրել, կոկոսի յուղ եմ վերցրել, մեկ-մեկ օգտագործեմ ճաշտաների մեջ։ Լավ, հիմա սենց չեմ կարող բացեմ։ Ու ծաղկի աման եմ վերցրել երկու հատ։ Ահա, այ հիմա ուզում ենք մի քիչ այգեգործությամբ զբաղվենք Աշոտի հետ։ Էս Աշոտ անցքեր չունի, չնայած կարանք բացենք, հա, հեսա տեղերը կա, եթե ուզենանք կարանք բացենք։ Հա։ Ահա, էս ու մի քիչ սուպերմարկետից գնումներ արեցինք, հիմա արագ էդ էլ ցույց տամ։ Իտալական տայատելլա մակարոններից ենք առել։ Մի քանի տեսակ մակարոն եմ վերցրել։ Էս մեկը, էս տափակը, ես չգիտեմ, տայատելլան մեր լապշային է, չէ՞ նման, կարծեմ լապշան էր էս տեսակ տափակ։ Սպագետի կամ շպագետի երկու տարբեր տեսակի եմ վերցրել, երկուսի սննդային արժեքն էլ այ է։ Մի հատ էս տեսակ, մի հատ էլ սրանից եմ վերցրել։ Տարբերությունը ես էլ չգիտեմ, թե ինչ է, գույներն են տարբեր, պետք է երևի բաղադրությունը կարդամ, որ իմանամ։ Մի հատ էս պրուժինա տիպ մակարոններից, մի հատ էլ սրանից, հա, այս երկուսը նույն ֆիրման են։ Ալյուրի տեսակն է երևի, մուգ ալյուրի տեսակից է, ուրեմն էս աղացած դարչին ու աղացած քրքում եմ վերցրել, մեծ ամանով միանգամից մինչև 2030 թիվը կարելի է օգտագործել։ Էս սիսեռներից, այսպես հասարակ, առանց որևէ բանի, մի հատ սրանից եմ վերցրել, էլի ունեի, այնքան որ մի հատ տեսա էլի վերցրի, էս ամանով սունկերից կտրատած ձվածեղի համար, շպարգել, մի հատ սպիտակ մարմնացված ասպերժը, ծնեբեկ, հա, հիշեցի անունը։ Ուրեմն այստեղ այս պահածոյացված, այսինքն փակած ձկներից, բանկաներով ձկներից սաղմոն, վարդագույն, սրանք էլ թունեց են, տոնեին։ Երկու հատ սրանց եմ վերցրել, սրանք շատ սպիտակուցներ են պարունակում, սալատվանի մեջ կարելի է օգտագործել։ Հատկապես եթե լավ, ես մի հատ կպատրաստեմ աղցան, ձեզ էլ ցույց կտամ։ Թարմ վարունգ, բրոկոլի, պիցցա, բանով, չորս տեսակի պանիրով։ Էս բամբակի բաներն էր վերջացել իմ, ինչ ա կոչվում, բամբակները, էս տեսակն եմ դե օգտագործում ու մի քանի կտոր թարմ թխած քաղցրավենիք։ Էս կարելի է սուրճի հետ։ Մի հատ սուրճ խմեմ, հաց կերանք, Աշոտը ինձ է սպասում, որ դուրս գանք այստեղ մի քիչ հողի վրա գործ անենք։ Տեսաք, մի երկու հատ աման էինք առել ծաղիկի։ Այն դրա մեջ ինչը կցանեմ, ես էլ հələ չգիտեմ ինչ կցանեմ։ Ահա։ Անուշ հոտը գալիս է։ Շատ անուշ բույր ունի։ Սուրճ կնոջ բույրով, հիշում եք այդ սերիալը։ Այդ ճիշտ եմ հիշում, որ Իզաուրան էր, թե չէ։ Այն մութ տարիներին նայում էինք, թե որ հույս էր լինում, էլի։ Ահա։ Լցրել եմ, երևի քիչ է եղել։ Կամ էլ շատ ենք խմել։ Լվացքը փռել եմ, սպասում եմ, որ չորանա, որ այնտեղ տեղազատվի, կարողանանք գործ անենք։ Ուզում ենք այգի գնանք, երևի այստեղ վերջացնենք գործը, նայենք, եթե չենք հոգնել, կգնանք այգի, եթե չէ, կիրակի օրը նոր կգնանք։ Մի հատ էլ միացի։ Լավ եղանակ է, 19 աստիճան, բայց մեկ ասեցի կարճաթև հագնեմ, հետո ասի, լավ, խաբուսիկ ա, հիմա չարժի, որովհետև մի երկու հատ փռշտացի այսօր, հիմա չգիտեմ, միշտ այդ օրերին հենց առավոտներ լողանում եմ, իջնում եմ ներքև, ոնց որ մի ձևի սառը լինի, երևի որ դուռ պատուհան բաց ենք թողնում, դե դրա համար։ Գնանք սուրճ խմելու ու համ էլ այն համով քաղցրավենիքից փորձենք։ Մի հատ էլ ափսե բերեմ, որ թխվածքից փորձենք, թխվածքից, այս խանութի քաղցրավենիքից։ Չնայած այս մի տեսակը աշխատում է, չէ, կամերան, հա, չնկարեմ ու սրան այնքան փոքր է այդ լույսը վառվում, որ չի երևում էս, որ նայում եմ, իսկ այն հին հեռախոսինը շատ լավ երևում է։ Այս մի տեսակը չամիչով է, մի փոքր սրանից կփորձեմ, ես այս տեսակից տենց չեմ սիրում, ուղղակի վերցրել եմ, ես չեմ սիրում, բայց է պարտադիր չի, որ ես սիրեմ։ Մի հատ հələ փորձեմ, մյուսները կուտեմ։ Այս տեսակ։ Մի հատ էս փորձենք։ Ոնց որ շերտավոր խմոր է, մեջը չամիչ է, թե շոկոլադ։ Ներող կլինեք, դանդաղ եմ ծամում, դե գիտեք ինչի համար, համով է, բայց շոկոլադ այս մեջինը համով է։ Փոքր միանգամից այս տեսակից էլ այդտեղ առել եմ այս վրան շոկոլադով ու այս մյուս տեսակը։ Ես սրանից կփորձեմ։ Առավոտ բա լավ մարզվել եմ, մի հատ քաղցր չուտեմ։ Րոպե մի հատ։ Այս մեկի խմորը ավելի լավն է, շերտավոր խմոր ա, քան սրանը։ Վատը չի, բայց ոնց որ բուլկու խմոր լինի այս մեկը։ Սուրճս խմեցի, ծաղիկների ջուրը փոխեմ։ Այս թարմ ջուր եմ արդեն լցրել։ Կիտրոնի հյութ ու շաքար, երկու կտոր, շաքարավազ եթե լինի, կարելի է շաքարավազ լցնել։ Այս մի հատ խառնեմ։ Ահագին լավ դիմանում է այս ձևով։ Բայց չգնացի մեծ սուպերմարկետ, որ քացախ առնեի։ Քացախ ունեմ, բայց հասարակ քացախ ա, չեմ ուզում էդ լցնեմ։ Ուզում եմ լավ քացախ առնեմ, խնձորի քացախ։ Տանը ունենք խաղողի քացախ, հա։ Խնձորի եմ ուզում լցնեմ։ Էս, չնայած էս շատ լավ դիմանում ա, սենց էլ կարելի ա անել հենց։ Կիտրոնի հյութ ու շաքարավազ։ Հեսա ծաղիկներն էլ բերեմ դնեմ։ Ու դուք նայեք, թե ինչքան լավ են մնում։ Շատ լավ դիմանում են։ Նայեք մոտիկից։ Տեսեք, ինչքան լավ դիմանում են։ Այսօր արդեն մարտի 6-ն է, դե հաշվեք, փետրվարի 21-ից։ 7 օր, 13 օր է արդեն։ Այս գեղեցկուհիները, էս էլ գիտեք ինչ եմ էստեղ դրել, ժողովուրդ, մոտիկից ցույց տամ այս ձևով, որ ձեզ երևա, ամեն տարի մարտի, նայեք, 26 թվի մարտի 30-ից, իա, Աշոտի ծննդյան օրն է մարտի 30-ը, 27 թվի ապրիլի 4-ը ներառյալ աղբի օրացույցն է։ Ամեն ինչ աղբի հետ կապված, թե ոնց սորտավորենք, ինչը որի մեջ, ինչ, նայեք, այստեղ պլաստիկ բան, այստեղ, օրինակ, այգու աշխատանքներ են անում, չորացած այդ տերևներ, բնական մնացորդներ, բաներ, այստեղ խառը աղբի մասին, եթե ինչ-որ փոփոխություն են արել, ինչ կարելի է լցնել, ինչ չի կարելի լցնել, այնքան սիրուն օրացույց է կազմած, նայեք, ինչ է կարելի այս կանաչամանի մեջ բնական մնացորդներ են ու ինչ չի կարելի։ Այս սրանք կարևոր են, էս պետք է նայենք, ոսկոր, բան, այս տոպրակներ չի կարելի, որովհետև իրանք վերամշակում են։ Այսինքն ապրիլից արդեն այս օրացույցով կտանեն։ Ու նայեք, օրինակ, ցույց տամ, կարող է հետաքրքիր լինի, դրա համար եմ ցույց տալիս։ Օրինակ, ապրիլի 7-ին կապույտ, էս պլաստիկի տոպրակների օրն է, հետո հինգշաբթի օրը, միշտ այդպես է լինում, հինգշաբթի օրը, ուրեմն երեքշաբթի տանում են պլաստիկի աղբը, պլաստիկը, հինգշաբթի օրը տանում են խառը աղբը, այս անգամ հետը զուգադիպել է նաև թուղթը, ապրիլի 9-ին թուղթն էլ են տանելու։ Ամիսը մի անգամ են թուղթը տանում, իսկ այդ, օրինակ, պլաստիկն ու խառը աղբը երկու շաբաթը մեկ են տանում։ Այգեգործական աշխատանքները սկսենք։ Աշոտ, այդ ձեռնոցները սեղանի վրա եմ դրել։ Սովորական խոհանոցի ձեռնոցներ եմ վերցրել։ Ուրիշ ձեռնոց չկար։ Մի րոպե, մազերս ոչ հավաքելու եմ, ոչ բաց թողնելու եմ։ Այդ սեղանի վրա եմ դրել։ Մեզ ուրիշ գործիք ի՞նչ ա պետք։ Չգիտեմ, լենա։ Իշնեմ, մենք մանդիրովկեն տեսնեմ ստեղը։ Բանը, մեկը։ Արդեն կանաչը դուրս է եկել։ Էս ա նարցիզն էլ ա դուրս եկել, կանա ծաղկել ա, քաղաքում ամենտեղ ծաղկել ա նարցիզը։ Սա պետք ա դնեմ։ Ծաղիկները առածս երևի հիմի չեմ ցանի, պետք ա նայեմ հələ դրանք երբ պիտի ցանվի, ոնց պիտի ցանվի։ Հիմա կարևորը մաքրենք, ժամացույցն էլ թեմս եմ թողնում, որ նայեմ կալորիաներ ինչքան եմ այրում, որովհետև ահագին քայլել եմ այսօր։ Այս կարելի է այստեղից տանել։ Լավ, կա, Աշոտը տեսնենք ինչ է ասում, ինչ է կանում։ Հողը մաքրենք, հետո նոր, էս ոնց որ համեմ ա։ Հա։ Համեմ ա, հա։ Տերևները նման են համեմի։ Քսենիա, այս սանրերը մի կողմ դնենք։ Դնեմ սրա վրա։ Սե պատերը պետք է ներկենք, Աշոտին նոր էդ էի ասում, նայենք ինչ ներկ բերենք, ներկենք։ Լավ կեղտոտ են։ Ահա, չհիշեցի, ակցիոնից լվացքի պարան կարելի էր առնել։ Սրանք փոխենք, արդեն փտել են անդադ անձրևի տակ։ Աշոտն ուզում է այս հանի, ես չեմ թողնում, ասում կանաչ է, էլի թող մնա։ Ինչ-ինչ լավ ձեռնոց ես դրել։ Էստեղ ենք թողնում, թե տեղափոխում ես։ Արի դե հանեմ, սա դե մոտ չենք։ Հանես, չէ՞։ Դե ձեռնոց դիր, արի հələ նայենք։ Ինչ եք անում։ Այս սեղանի վրայի ձեռնոցներից չես ուզում, իմ ձեռնոցներից։ Քսենիան քնած ա, խաբար չի, որ գործ ենք սկսել, թե չէ կգա խառնվի։ Սրանք էլ բերեմ էս կողմ, նայենք, լրիվ ջուր ա։ Քո շատ անձրև էլ չի եկել, էս ինչ բան այսքան խոնավ ա։ Էս ինչ են, ես չգիտեմ, պատական բաներին աճին, թե խելքը գլխին բան ա։ Հա, շուտ էս թողնեմ, կարող էլի Հա, այդ ծովը ցանենք, որ պետք է, կապելու վաղը պամիդոր չես տնկել։ Հա, բայ, պիտի ցանեմ։ Էդ էլ ենք, էդ էլ լրիվ Էս կարելի ա լրիվ հանել, հա, հանել, էս բան, բառասուլը հանել, տարին կողմ։ Էս շատ փոքր են էս ձեռնոցները։ Զորով է ելնում։ Ինչ անենք, Սա անմիջապես բան, դրակ։ Ոչ չհիշեցինք, այսօր ակսիոնից ձեռնոց առնեինք, չէ՞, աշխատելու։ Բանվորական ձեռնոց։ Այ էսի անենք այդ կողմ դնենք։ Ես փչացել եմ։ Հա։ Բանը եղել, արևի տակ մնալու է, բանը։ Այսօր քաշում ես, պոկում ես։ Հա։ Էսի սենց, սրանք պիտի դատարիմ է, թե չէ։ Սրանք հողը երևի փոխեմ, հա, ինչ որ բան ցանեմ, հələ սրանք թող, նայենք հələ էս խոշոր տեղերը ինչ են անում։ Հələ էսի քաշենք առաջ, հա։ Չկանուշ էս բանը լսում։ Հայք կանի։ Սանոր սպասի բանի։ Էսի տա բաները չհասկցա, քարեր են ոնց էր։ Էս դրա տան էլի կա նորից։ Արմատոց։ Շուրջ տա մաքրենք, լա տեսնում ես, էս կեղդերից էլ կա մեջը։ Թող։ Այ, էսի խաղաց թե չէ։ Էսի իրանք են դրել տակը։ Դու միշտ ինչ ես ուզում տնկես։ Կարամ։ Էլի կարամ կամ վարում, կամ չերի։ Դե հիմի ոչ մի բան չենք բանանի, դե։ Այս հողը լցենք, Սվետ ջան։ Աշոտ, կարամ, գիտես ինչ Հիմա էսի ենք դատարկելու։ Այս են դատարկելու։ Հա։ Մեկի մեջ վարուկ, մեկի մեջ էլ պամիդոր ցանենք։ Թեկուզ։ Ծաղիկներն ասում էլ, ստեղ է, սա հա, տես թող են։ մի հատ ծաղիկներն էլ կարանք ընդ էլ լցնենք, եթե Հիմա էսի պետք է լավ մշակենք այս արմատները, չթողանք հետը գար։ Ոչ եմ դնի այնտեղ, ծանրություն չունի։ Կարող է քույնովար առած հողից էլ լցենք մի քիչ։ Հա։ Այդ ուրեմն տակ, մենք Խառնենք։ Սպասի, բացած հող էլ կա, այն էլ բերեմ։ Բեր։ Լա, բանը տու ավելի տուր։ Ստե հարվեմ նստիմ։ Հոգնա։ Մի քիչ հոգնեցինք, Սվետ ջան։ Էս բացածները ինչ են։ Էլի մեծ հոգնել ջերենք, հա։ Բեր։ Մի կրանակ, մի վեդրում տանենք, տեղավորենք։ Յոպ։ Էh, ժողովուրդ ջան, չբարևեցինք էլ։ Այսօր որոշեցինք այս այգու վրա մի քիչ գործ անենք, մի քիչ ձևափոխենք, նոր կուլտուրա էլ դնենք, ստեղ էլ եմ ուզում վարդ ենք վերցրել, նոր վարդ էլ դնենք։ Տեսնենք ոնց կլինի համար։ Բերեմ ես։ Հələ մի փոքր է Սվետ ջան, դրանց էլ ծա։ Սպասի հələ։ Այդ հողս լծա, թարմացնենք էլ, էլի մի քիչ։ Հա, սպասի։ Դա։ Հիմի շատ չեմ լծի։ Հետո որ Հա, հետո որ ցանենք, նա ամենաճիշտը այսքանից Աշոտ, բայց դու հիշում ես, չէ, որ չերն ցանեցինք, ոնց որ լավ բարձրանում էր, խորը տեղ էր պետք, էլի, սրանց մեջ երեք ու այն ծաղիկը այս բույսը Աշոտ դնեմ, Հայաստանից բերած։ Էդի ինչի մեջն ես ուզում դնես։ Չգիտեմ, նայեմ, երևի այն հարմար չի, այն։ Հա, դրա մեջ ես, մաքրենք էդի։ Հա։ Մազերս կարճ են, հավաքում եմ, չեն հավաքվում, բայց էս խանգարում են։ Լե բեր Աշոտ։ Մի հատ Ի՞նչն է սպասի, խանգարում։ մազերս։ Բերես կողմից, հա։ Դե դե մազերդ կդրան մի քիչ։ Էս պետքա ծակվի։ Աշոտը բերի ծակի, սա նայեք հələ, այստեղ տեղեր կան։ Այս անցքերը երևի պիտի բացվի, էլի, որ ջրելուց էլ շատ ջուր չլցվի, խեղդվի բույսը։ Թող բերի ծակի նոր։ Այսօր սրանք առանք ակցիոնից։ Հա, երևի հարմար է էլի ծաղիկների համար, բույսերի համար։ Որոշեցինք այս երկու ամանի մեջ դնենք լոլիկները, չերին ու վարունգը։ Այստեղ ցանենք, երեք հատ ծակես էլի։ Դու մնա ասենց։ Բայց էս սևա հող է, էս, բայց հող էլ չի, չէ, տենց։ Բանը էլի տուրֆա, բանը տենց։ Հա, Խարը սարկած աստե, պատրաստում են, մշուկների մեջ լցին, վաճառում են։ հա, արի, հա, Լավ, էլի հերիք չէ, կա, թե մեկ չէ լցին, մնա։ Չէ, դե պիտի էս բանը դնեմ էս ծաղիկը ու էլի հող լցնեմ։ Էս ինչ ես անում դու հիմի։ Հիմա ես ուզում եմ արդեն դնեմ այն անկյունի վրա, դեռ մաքրենք, հա։ Որտե դնենք, որ լավ եղնենք, Էսի կարաս արդեն ինչ ես ցանեմ, մար դնա։ Հա, Կարաս ցանես արդեն։ բայց ընդ դնես, թե էս կողմի վրա, չգիտեմ, էլ իրա տեղը Էլի դնենք։ այնտեղ դնենք իշտա թող։ Որտեղ։ Իրա տեղը դնենք Հա։ էլի։ Սրանք տեղ չկա տենց, հա։ Չեմ ուզես բան տալ, դնենք անձրևը լավ է միշտ։ Դե ուրեմն Կարելի դե մար չենք։ Ու դնենք, Էլի կլցնենք, կլցնենք հա։ բոլորը, լավ։ Հիմի էս մի հատ հələ ցույց տամ ժողովուրդ ջան։ Էսքան հողը շատ լիքը չեմ լցրել։ Էս որ բան անի, կպնի, բարձրանա, հողը կավելացնի։ Մի քիչ հողը այսպես սեղմեմ։ Էսի մի։ Հուսամ որ կաճի։ Ու բերեմ Ասնիկ կջրեմ։ երկրորդի։ Էն մի հատն էլ երեք կտոր է, էն մի հատն էլ առանձին ամանի մեջ եմ ուզում դնեմ։ Էս մեկ։ Էս մեկն էլ առանձին էս փոքր աման մեջ դնեմ, որ կպնի։ Էս շատ հեշտությամբ ամանը մկրատով կկտրեմ ու տեղափոխեմ մեծ ամանի մեջ։ Էս արդեն մի ամիս։ Հա, Աշոտ, էս ամսի 6-ն է։ 6-ն է արդեն էդի ամսվա։ Հա, էս գիշեր թռնում ենք։ Հա։ Էս գիշեր ուղիղ մի ամիս անցավ, ժողովուրդ։ Մի ամիս է այստեղ ենք, հետ ենք եկել, էս ծաղիկները ուղիղ մի ամիս է, էս բույսերը ջրի մեջ են։ Բայց դες ոնց որ արմատ չէր են տվել։ Ահա։ Տանելու եմ ներս պատուհանին դնեմ, երևի լիմոն դնեմ մոտը։ Բայց այնտեղ կա դրանից։ Հա, այնտեղ Էլի, կա, չի բանալի։ ուրիշ տեսակա ձեռ Այնտեղ չի կողմը տվել։ չի կրում էստա։ Երևի տեղերը փոխեմ, որ բան չանի։ Ինչ-որ չէ լցնեմ հող միանգամից։ Սպասի, լավ, ինչ լցնեմ նոր տանը։ Էս տանեմ դնեմ ներսը պատուհանի գոգին, էս էլ, էս էլ։ Քսենիայի աչքից հեռու։ Նայեք։ Սպասենք, որ աճի, ուրախանանք։ Սպասես լամպերը տանեմ առաջ, Այ, հետո լամպեր։ էլի կդնեմ։ Էս ինքան լավն է, գիշեր, ցերեկ այսպես լույսը արևից բան անում, գիշերը վառվում է։ Էլեկտրոն ուժեղ լույս չի տալիս, բայց սիրուն բաներ են, էլի։ Սոլար լամպերը։ Էս Ոչ, ուրեմն թոշակառու է, արդեն մեծ մարդ ես։ Արդեն մեծ մարդ ես, հա։ Բա ինչ ես։ Դե, բայց դե մի ամեն տարի իրա հետաքրքիր։ Էս տանը հերիք առայժմ ես, նայ։ Հա, առայժմ հերիք է։ Առայժմ հետը Ուրեմն պետք է իրար կողք դնենք։ դնենք, Աշոտ։ Հա, էս էլ դնենք, էստեղ կա։ Էստեղ էլ պետք է վերևի բան լցնենք, Քսենիա հողը չթափի։ Որտեղ լցնենք։ Էս հողերի վրա։ Քսենիա կարող է գա հողերը թափի։ Ստոս վրից։ Սրանց վրա։ Չէ, լավ, դնենք տեսնենք, եթե թափեց, թափեց։ Եթե չթափեց էլ, եթե թափեց նոր կանենք մի բան։ Դե նայ, հա, ես գիտեմ որ ինքը հենց հող տեսնի թափում է։ Այս սրանց մեջ ես ուզում եմ ծաղիկներ ցանել, Աշուտ ջան։ Դու այս սրանք անենք, անի հերթով անենք։ Հերթով անենք, հա։ Անի էս Հողը մշակելու փորձներ չունենք, կարելի էր ունենալ։ Էսի։ Այս փոքր տեղը։ Այն ինչ փոքր տեղ է, բայց վերջը գործ ենք անում հողի վրա։ Հիմի սրանք պիտի հանենք։ Բայց ոնց հանենք սենց։ Դիք խորը քեզ հանեմ։ Սա մենք պիտի բարդ տնկենք։ Դուք պիտի ելնեք, այ սենց արդեն։ Հատ, հատ։ Հատ, հատ հանվի։ Հա, էս ով կմնի։ Պապնի շապկան։ Պապնի շապկան։ Բայց գնալու ենք, ընկնենք, ես գիտեմ։ Այդտեղ զգուշ է։ Հա, ես գնալու եմ, մեջքը չունեմ, գիտեմ։ Կան այսօր բան անենք։ Լավ, այ լավ, երկուսով։ Պապը հեչ լավ չի ցանել շապկանը։ Լավ չի ցանել, չէ։ Բա, արի լա գնա դեղ։ Հələ քաշի։ Այ հատ-հատ, այս կողմից, այս կողմից։ Այ հատ-հատ։ Շապկանը հատ-հատ հանենք։ Քեզ էլ շապկան։ Սպասի, մեկ-մեկ, այ սենց։ Չէ, դե պիտի մեջտեղը կտրեմ, տեսնում ես։ Հա։ Այ քո։ Սպասի։ Տապուրը բերեմ խփեմ այնտեղ, տեսնի ինչ ոնց կեշտա։ Ոչ մի հարմար բան չունենք, թե սպան չենք հիշում։ Մանրովկա ունեն երկար, բայց մեր տունը չի։ Տունը չի։ Երևի սա կոչ տունն եմ թողել։ Այ ինչ որ երկար բան ա պետք։ Այս տեսանք էլ չկտրես հետը։ Վատը ինչ են։ Այս ինչ է, այս ինչ։ Թեփ։ Թեփ ա, բա ինչ է։ Թեփ են լցել։ Սվետ, որ հետ ինչ են լցում, որ արմատ տա, այդ է կարի են լցում, ինչ են անում։ Կարել այն հողս բերել մեկ քիչ լցել։ Կարի մեկ քիչ կողմից կամ քանդել տամ, սե բարձրա։ Սվետ։ Էս բաները։ Լավ։ Արի, ես էսի լցեմ մի հատ խանեմ թափեմ։ Ահա, հա, մի հատ։ Դու որ մի հատ սուրճ ես դրել, ստեղ սուրճ կնենք, ու շարունակենք։ Խմենք ու շարունակենք։ Շարունակենք, շատ լավ կլինի։ Ահա։ Էսի Դե դու լեց, ես սրանք թափում եմ։ Իր դեղ, Բոլոր հարմարությունները կան իր այդտեղ։ հաճելի սուրճ խմելու համար։ Հա որ փիստոլից չվախենանք, փախնելու համար մենք միշտ սեղան բան սիրուն կունենանք։ Իրոք, սեղան գիտեք, վախենում ենք, որ Քսենիան թռնի փախնի, թե չէ, ստե կարանք սիրուն բաներ տնենք։ Կրաս սվետ կոֆե դեր, այդտեղ տնես եթե։ Հա, չէ, հարմար է, լավ է, ես ի դեպ դեկաֆ եմ խմում, հա, այս ժամին։ Ասես չեմ ծխում, որ սիգարետով խմել կոֆե։ Սիգարետ պետք չէր, Աշուտ ջան։ Սիգարետ չէ, այս սենց։ Մի քիչ սպասի կամերան իջացնեմ։ Զարմանալի է, չոքս չցնված։ Չէ։ Հա, ի դեպ, մեր բաժանորդներից խորհուրդ էին տվել, բայց հիմա չեմ հիշում, սկրինշոտ եմ արել, թե ինչ կարելի էր կապել ծնկի, դա շուտ։ Էսի լավ է, այս ջերմությունը օգնեց ինձ։ Տաքացավ, մրսելուց կարող է, ես չգիտեմ, կարող է Բորբոքվել է մրսելուց։ ուղղակի։ Երևի։ Սա մաքրում է։ Հա, դուք գրել էիք, ես սկրինշոտ եմ արել, բայց հիմա չեմ հիշում ինչ էր գրել էիք, որ փաթաթենք, չէ, ծնկին ինչ-որ բան։ Կարելի է փորձել։ Դե կաֆ եմ խմում, ժողովուրդ ջան, որովհետև ժամը 5-ն է։ Ես էլ գիտեք, երկու հատ սուրճ եմ խմում, ոչ ավել, էս կարելի է։ Չնայած, ասում եմ, այնքան ես ինձ կարող եմ ներշնչեմ, որ սուրճ եմ խմելու շամի ու չքնեմ, բայց դե կաֆը չի խանգարում։ Ծաղիկներս տեսաք, չէ՞, Աշոտ, ինչ արեց, հուսանք կուղղվեն, հա, Աշոտ։ Անպայման կուղղվեն։ Սրանք հիմա թարամ են արդեն, հետո նորից Նորից բացվելու դուրս են։ է գալիս։ Բայց պիտի այսօր վարդը ջրես անպայման։ Հա, հա, անպայման, ես տնեմ։ Սրանք էսա հավաքենք, դնենք ստեղ, դե հիմի որը որ թավը դատարկելուց պիտի թափենք, դատարկ Թափենք, ամաններ դնենք։ դատարկենք, էսա խմենք սուրճը, Սրանց մեջը ձեռնոց դնենք։ բան չարժի դնել, ոչ պամիդոր, ոչ վարունգ, ոչ բան։ Չէ, էս փոքրերի մեջ չէ։ Բայց Այ կարելի է նրա այս մեջ մեկի մեջ կարելի է համեմ ինչ-որ դնես։ ցածր, այս սրա, չէ՞։ Հա, այս փոքրի մեջը Հա, դրա ստեղ համեմ կարելի է դնես։ այդպես բան, համեմ, Եթե հետո տեսնանք պետք եղավ վառնելու, կերտանք այն մեծերից կառնենք, Հա։ այսօր որ Դե տեսանք, սրանք գիտես, մեծ։ չէ՞, սերմերը մնում են հաջորդ տարի, սերմերը թափվում է, հաջորդ տարի էլի ծլում է, այս համեմ պետք Իրա վրա, իրա տեղն է Հա։ թափել։ Էն ամանի մեջ որ կար, անցյալ տարվանից էր թափեցինք։ Այս ինչ հաճելի է, այստեղ սուրճ խմելը, ժողովուրդ ջան, շատ։ Աշոտ, այս տարի էս պատերը կներկես, թե Ինչի՞ չեմ ներկել։ Այ որ ներկի էլ, սիրուն Բայց չգիտեմ ինչ գույն ներկենք։ Էս կանաչը հատուկ ներկած, որովհետև որ այս տերևները թափվում է, Կանաչ էլ է, տեսնում ես, սա Դե չէ, կանաչ հատուկ կանաչը հանգստացնող բան ունի, դրա համար է կանաչ ներկած։ Է դու էլ կանաչ ներկի։ Բնության մոտ գույնը հանգստացնում է կանաչը։ Ինձ թվում է դրա համար են կանաչ ներկել։ Հա քանի նստել ենք, ասեմ, մի հատ հարց էի գրել ժողովուրդ ջան, դրան էլ պատասխանեմ հիմա, որովհետև վլոգը երևի կվերջացնենք այս մեր գործերով։ Կերացինի մասին էիք հարցրել, դրական բացասական կողմերը։ Ընդհանուր առմամբ, հա, ահագին հեշտացնում է մազերի խնամքը իմ նման մարդկանց համար, որ չեն կարողանում ֆենել, ահագին հեշտացնում է։ Մեկը էլի բայց ֆենում եմ, նեն չի որ չեմ ֆենում, ուղղակի այն նույն ձևով չի, ոնց որ ասենք առանց կերատին վիճակում էր։ Մի քիչ ուղղում եմ, ահագին հեշտացել է։ Հիմա բայց վստահ չեմ նորից կանեմ թե չէ, բայց գիտեք պատճառն ինչ է, որ մտածում եմ էլ չանեմ։ Իմ մազերը մի քիչ գանգրություն ունեն, նախ այն հին վիդեոների մեջ տեսած կլինեք, որ այդպես լվացնելուց հետո թողնում էի չորանում էր, մի քիչ գանգրություններ ու ինձ դուր էր գալիս։ Հիմա ասում ես կերատինից հետո այդ կարող է անցնի, չէի ուզենա որ անցներ։ Բայց դե տեսնենք հələ, չգիտեմ։ Նոր մի ամիս է արել եմ, փաստորեն պետք է մի 4-5 ամիս մնա իբր թե, եթե մնա, նայեք հələ։ Ընդհանուր առմամբ վատ չի, մազերը ոնց որ փափուկ են, բալզամը ինձ Ռուզանը խորհուրդ տվեց, որ վերևները չանեմ, ես վերևն էլ էի անում, դրա համար երկրորդ, երրորդ օրը պետք է նորից լվանայի։ Ռուզանն ասեց վերևները մի քսի արմատների մոտ, մենակ ծայրերին քսի, հիմա այսօր օրինակ լվացրել եմ ու ծայրերին եմ քսել, նայենք հələ տարբերություն կտա, թե չէ։ Ընդհանուր ես չգիտեմ էլ ինչ վատ կողմ ունի, անում են էլի համատարած, չգիտեմ։ Ու մեկ էլ արևային կրեմի հետ կապված հարցրել էիք, կարդացել էիք, լսել էիք, որ վտանգավոր է, բայց ես կարդացի ինֆորմացիան էլ դրեցի, որ դուք էլ կարդաք, որ ավելի վտանգավոր է, եթե արևային կրեմ չեք օգտագործում, քան, ասենք, եթե օգտագործում եք ու ինչ որ վտանգավոր կամ քաղցկեղածին բան լինի։ Ընդհակառակը, արևի այդ ուլտրամանուշակագույն ճառագայթներից կարա մաշկի քաղցկեղ առաջանա։ Բայց հետազոտությունները ցույց են տվել, որ արևային կրեմը, այդպիսի բան չկա, որ արևային կրեմ օգտագործելուց քաղցկեղ առաջանա։ Այնպես որ այդ ես որ օգտագործում եմ 50+ նորից այն օրը առել էի, ցույց տվեցի դեմքի համար։ Մինչև այդ օգտագործում էի, իմը երբ որ վերջացավ, օգտագործում էի բեյբիների համար, բեյբիների մաշկի ընդհանուր։ Այն որ բեյբիների տուտուզիկին էին քսում, ես իմ դեմքին եմ քսում։ Բայց այն օրը տեսա հենց դեմքի համար է դա առել, էլի 50+ եմ առել։ Նենց որ չգիտեմ, ձեր որոշումն է կօգտագործեք թե չէ, բայց ես օգտագործում եմ։ Միշտ ամառ ձմեռ օգտագործում եմ, հիմա առավել ևս։ Ասի հարցերին միանգամից պատասխանեմ, դուրս գամ։ Այս վլոգով այդ հարցերի պատասխանը տամ։ Ու նորից ասեմ, այդ տան հետ կապված էլ Կարինեն կարդացել էր, Կարինե ջան, կարդացել էիք իմ պատասխանը կամ լսել էիք վլոգի մեջ, գրել էլ էի, երևի գրածը չէիք կարդացել։ Նորից ասեմ, ձեր հեռախոսի վրա քաշեք Airbnb, հետո արդեն այդ app-ը որ ունենաք հեռախոսի վրա, դրանով մտեք, գրեք տուն Երևանում, գրեք Կոմիտասի վրա, հաստատ այդ տունն էլ կբերի։ Բայց մի թողեք ավելի ուշ, որովհետև նենք չի որ տունը ազատ է լինելու, դուք էլ երբ ուզենաք վարձեք։ Այնտեղ ցույց է տալիս երբ է ազատ, այդ օրերի համար կարաք դուք նայեք, գինը բան տեսնեք, եթե ձեզ հարմար է վարձեք։ Ես մրցա, տիկին։ Դու վերջացրիր, ես այս էլ եմ վերջացնում, էլ հարց կար ասելու։ Հա, ասեմ որ Ինձ հարց չկար, ես գիտեմ որ քեզի հարցերը սաղ։ Ես բաժակս դնեմ ներս։ Մեկ էլ ասեմ, երեկ խանութում կասայի մոտ իմ բաժանորդներից մեկին եմ հանդիպել, Նարա ջան, ողջույն, եթե նայում եք, շատ հաճելի էր, այնքան ուզվեցի, այնքան ուրախացա, հետո արդեն մեր հայ աղջիկներն ասում են, վայ, գիտես, իմ բաժանորդներից էր, ուրախացա շատ հանդիպման համար։ Ինչևէ, ժողովուրդ ջան, այդպես Աշոտը վերջացրեց, ինձ ա սպասում։ Մնաց մնացածը, սա էլ անենք, պրծնենք։ Մնաց մնացածը, Աշոտ ջան, ահա, այս էլ ինչ արած, ինքը վերջացրեց, ինքը լավ կոֆե ինգեր չի, ժողովուրդ, ինքը արագ-արագ խմում է ու վերջացնում է։ Սրանից հաճելի գործ չկա, այս հողի հետ, բույսերի, բա ես ինչու գյուղատնտես չեմ դառել։ Ու էլի ուշ չի, ինչ ա եղել։ Բայց ինչ կարամ անեմ հիմի, ինչ անեմ, ասա։ Հիմա Հայաստան գյուղինստիտուտ ընդունվի։ Հա։ Չէ, դա ինչ ա։ Տարին երկու անգամ կես տաս եկաս, դիպլոմդ կարող ես էլ։ Աշոտ, դու գիտես, հենց ասիր կարող է, ես սիրում եմ։ սովորել կարող ա գնալ, ընդունվել են գյուղինստիտուտ, ավելի լավ ա տես բաներ չասես։ Մնաց էսի, հա, էսի։ Էսի ինչ էր։ Մի րոպե, մի րոպե, էս այդ Սուրբ Ծնունդի ծաղիկն ա, էլի ասեցի, բայց չգիտեմ, կարող ա փորձենք էլի, քանի որ իմ բաժանորդներից արել էին, աճել էր, դրա համար։ Էսի, էս բանը, էս բանը, էս դնենք, էս էս դնենք, տանենք էսի, էսի։ Անես փոքր։ Կանաչները պիտի չորանա, չորանա, լցնենք կապի ամանի մեջ։ Կողմը թող մնա, էս պարասոլն էլ փաստորեն փչացել է, այս էլ չի կարող օգտագործել։ Չգիտեմ, անձրև չի գալու, որ կարելի է ջուրը կարելի է բացել, էս կողմը մաքրել։ Որ մանավ անձրև չի գալու, մի հատ լվացքը միացնեմ, ջուրը դուրս կթողնեմ։ Հավաքել ժողովուրդ ջան։ Մոտիվացրի ձեզ, ասեք, որ մոտիվացրի, եղանակը պիտի թույլ տաք, որ գործ անենք։ Ինչ անեմ, տեսեմ շեֆն ինչ է ասում, պետք է ստել վանալ, թե չէ գետինը։ Թե նրանք էլ թափին նոր։ Մի հատ մոտիկից ցույց տամ ինչ արեցինք, էս մեկը մոռացանք անենք։ Այդ մնաց, էստեղ վարդերը մնացին, վարդերը էստեղ հին վարդն է անցյալ տարվա, էս մեկն էլ նոր վարդը դրեցինք, հուսանք կծլի, էս նարցիսները էսպես պարկեցին, տեսենք հələ կուղեղվեն, սիրուն են, չէ՞, աճեն։ Սրանք էլ միսի կարող աճեն հələ, թողեցինք, տեսենք հələ։ Էս մեկը մի քիչ բան էր։ Չնայած կանաչ բան չկար, բայց Աշոտն ասեց ավոկադոն ա, երևի կաճի, անանասը էլի կաճի։ Էս էլ ոնց որ վարդ ա, էն մյուս մատս էլ այդ վարդը ծագեց։ Էստեղ էլ կցանենք վարունգը ու լոլիկը, չերին։ Էս կողմում մնաց, սրանք դե վառելու են, հերթական խորովածի ժամանակ կվառվեն։ Էս էլ չորանա մի քիչ, մնացած հողն էլ թափենք, գետինը չենք լվանում, որ չորանա, մի հատ էլ ավլենք, որ չգնա այնտեղ այդ ջրատար բանը չխցանի։ Մնաց թթուն նայենք, իրար հետ պետք է նայենք, խոստացել էի ժողովուրդ ջան, այստեղ դրեցինք ծաղիկները, ամեն ինչ ցանեցինք, բայց մոռացա, որ էլի բան ունեինք ցանելու, այս սոկուկները, բա, այս ծաղիկները, սրանց համար աման ա պետք փաստորեն։ Վարդերի մոտ հո չեմ դնել, ուրիշ տեղ էլ հարմար չկա։ Լավ, դրա համար էլ գնանք աման կառնենք։ Մոռացել էի, նոր պատահական աչքս ընկավ։ Էս դնեմ աչքի առաջ, որ էլ չմոռանամ։ Հիմա մեքենան միացրի լվացքի, ոնց որ որոշել էի։ Ահա, արդեն հոտը կա, ժողովուրդ ջան, սպասեք մի հատ բան բերեմ, հանեմ։ Նստել է արդեն լավ։ Հեսա մի հատ տակից կարամ ծաղկակաղամբ հանեմ։ Լավ, մի հատ գազար հանեմ։ Չի թթվել, բայց մի քիչ արդեն ոնց որ այդ պրոցեսի, ֆերմենտացման պրոցեսի մեջ է։ Ահա, լավ է ոնց որ, կարող է, բայց մի փոքր ավելացնեմ։ Մի հատ որ ծաղկակաղամբի համը տեսնեմ, կիմանամ, ավելացնեմ թե չէ։ Մի րոպե, ես վրան մենակ բազուկն է։ Բերեմ մի փոքր աղա ավելացնեմ։ Բայց կարող է անգամ պետք էլ չի, գիտեք, ուղղակի թթված չի, ինձ տենց ա թվում, բայց դե մի փոքր լավ, մի քիչ ուղղակի։ Չի թթվել։ Այդպես էլ համն էլ լավ չի փոխել, մի քիչ փոխի համը, մենք սիրում ենք, շատ թթված չէ, մի քիչ համը փոխի, սիրում ենք այդպես։ Ահա։ Թողնենք մի քանի օր էլ մնա։ Այսքանով երևի այսօրվա վլոգը ավարտեմ, իմ սիրելի բարեկամներ։ Հավանեք, եթե նայում եք, հավանեք տեսանյութը, մի մեկնաբանություն գրեք, եթե գրել հավես չեք անում, մի հատ սմայլիկ դրեք, որ իմանամ իզուր չեմ անում, ինչ որ անում եմ, իզուր չեմ անում։ Ու լավ մնացեք, ամենակարևորը։ Տեսաք, չէ, Քսենիան չի իջավ, էս ընթացքում եք, էսքան գործ արեցինք, չեկավ, որ խառնվեր հետներս գործ աներ։ Ինչ որ ա, ժողովուրդ ջան, լավ մնացեք, կարևորը, կհանդիպենք արդեն հաջորդ վլոգում։ Հաջողություն։